Բարև ձեզ դեպի մեզ ռինգ հաղորդաշարի հարգելի հետևորդներ։ Այսօր դեպի մեզ ռինգ հաղորդաշարը ձեզ համար պատրաստել է Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտեր MMA և KAMEK կանոններով, որը կմեկնաբանենք իմ հյուրի հետ, իսկ այսօրվա իմ հյուրն է Ring Armenia ակումբի հիմնադիր Հրաչ Ազիզյան։ Բարև ձեզ, պարոն Ազիզյան։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շատ ուրախ ենք, շատ մեծ պատիվը գտնվելու ձեր հաղորդաշարում։ Նմանատիպ հաղորդաշարով մենք հնարավորություն ենք տալի մեր մարզիկներին դեպի մեծ ռինգ, հա, ավելի առաջ շարժվելու և ավելի մեծամեծ հաջողություններ ունենալու համար։ Դե ինչ, սկսենք առաջին մեն... Դե ինչ, ահա սկսում է առաջին մենամարտը ու տեսնենք, թե Կապուտ անկյուն ով է գալիս։ Գալիս է Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ, Կապուտ անկյան ներկայացուցիչ Ամին Ֆայադի, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Ահա տեսնում ենք, նրա ուղեկցում են իր ընկերները և իրենց ընտրած երաժշտության տակ։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, պարոն Ազիզյան, նրանք դուրս են գալի իրենց քաղաքի երաժշտության տակ, ամենքն իրենց քաղաքի երաժշտությունն են ներկայացնում դեպի մեծ ռինգ դուրս գալուց։ Ահա տեսնում ենք մարզիկին, նրա մարզիչին, որ ուղեկցում են նրանց։ Մենամարտը կմենամարտեն MMA-ի մարտարվեստի կանոններով, այսինքն կանգ դիրքից հարվածներ, գցումներ, գետնի խեղտող, ջարդող և հարվածի հնարքներ։ Իսկ հիմա ներկայացնում են Կարմիր անկյան մարզիկին Միհրան Մանուկյան։ Ահա տեսնում ենք Միհրան Մանուկյանին ուղեկցում են նույնպես իր ընկերները ու իրենց ընտրած երաժշտությունը ուղեկցում են դեպի ռինգ։ Եթե նկատել եք, մեր հայ մարզիկներն էլ, հա, ոնց որ ամեն մեկ ընտրած մեր հայրենասիրական երգերն ունեն հիմնականում, այսօր ոնց նայում ենք, մարզիկների համարյա թե 90%-ը հայրենասիրական երգերի ներքո են բարձրանում դեպի ռինգ, ինչը շատ ողջունելի է։ Իհարկե, քանի որ մեր հայ ազգը տեսավ 44-օրյա պատերազմը ու ավելի շատ հայրենասիրական երգերով ուղեկցում են մեր մարզիկներին։ Մի երկու խոսքով կուզեմ Մուայթայի մասին խոսենք, քանի որ MMA-ում Մուայթայի մարտարվեստը շատ ակտիվ է կանգ դիրքից աշխատելուց։ Շատ բարի խոսենք, հա, ուրեմն հիմնականում ինչը կանգ դիրքից MMA-ում ինչպես կարող է օգտակար լինել Մուայթայի մարզաձևը, որտեղ Մուայթայում կան շատ հրաշալի ծնկի և արմունքի հարվածներ, ինչը որ կարող են շատ ծանր վնասվածքների բերել, միջև անգամ նակաուտի, հա, հարվածները։ Այդ իսկ պատճառով հիմնականում Մուայթայը շատ է օգտում MMA-ի մարզաձևում։ Ահա տեսնում ենք Միրանը լավ low kick հարվածով մոտիկացավ և փորձեց գցում անել, թեկուզ ինքը ընկավ, կարելի ասած, երկրորդ համարի տակ, բայց լավ բռնվածք ունի, չի թողում Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ Ամիր Ֆայադին ակտիվ աշխատել, նրանց կենտրոն են բերում, որ շարունակեն նույն դիրքով։ Ահա տեսնում ենք, նրանց դիրքը նույն ձևի, նույն տիպի արեցին կենտրոնում ու ռեֆերիի հրահանգով կսկսեն շարունակեն մենամարտը։ Ահա սկսվեց մենամարտը, հարվածներ կողային, իսկ Միրանը պաշտպանվում է, որ գլուխը չկարողանա բարձրացնի, քանի որ կարողացավ գլուխը ազատել, նա տեսադաշտը կուժեղանա։ Եթե նկատեցիք, հենց առաջին իսկ հարվածից, հա, low kick-ից, որը որ հիմնականում Մուայթայի, հա, այսպես ասած, կարելի է ասել մի քիչ թակավորական հարված է համարվում, սկսվեց հարվածը հենց մենամարտը low kick հարվածից, ինչը շատ ցնցող էր։ Տեսնում ենք, այո, խեղտող հնարք կատարեց Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը, իսկ Միրանը ճիշտ ժամանակին, կարելի ասած, հանձնվեց, քանի որ խեղտող հնարք էր կատարվում,
իսկ այդ խեղտող հնարքից պաշտպանվելու միակ ձևը հանձնվելն էր, որովհետև բռնվասկը շատ ուժեղ էր եւ այդ բռնվասկը գրեփլինգ մարտարվեստից է վերցված, քանի որ MMA-ը մի քանի մարտարվեստ իրեր հետ միքսում է եւ ստանում այս մարտարվեստը։ Ու տեսնում ենք նրան բոլորը ողջունում են հաղթանակի համար, փայլուն հաղթանակ էր, եւ ահա տեսնում ենք Ղուլինյան սպորտ մենեջերի մենեջմենտի հիմնադիր պարոն Ղուլինյանին, որը հենց պարգևատրմանը գոտին կապեցին մեր ամին ֆայադի հաղթանակի շնորհիվ։ Ահա տեսնում ենք, նա իր մարզիչին է ողջունում եւ նրանց կազմակերպիչներին։ Այո, փայլուն հաղթանակ, երկու խոսքով կարելի ամփոփել, ինչ կատարվեց հենց առաջի ռաունդում պարոն Ազիզյան, նա լոգիկ հարված բաց թողեց, Միրանը լավ ակտիվ սկսեց, բայց հատակին արդեն կարծես թե հաղթեց Ամին Ֆայադին։ Դե միանշանակ հարվածից հետո լոգիկ շատ ծանր հարված բաց թողեց Ամիր Ֆայադին, որից հետո չնայես կարողացավ MMA-ի ինքը գցում կատարել ու գետին, հա, այսպես ասած, խեղտող հնարք օգտագործել, ինչը որ բերեց իրեն իր հաղթանակի։ Դե ինչ, տեսնենք երկրորդ մենամարտ։ Իսկ երկրորդ մենամարտը տեղի է ունենում Կապան քաղաքում, Յան մարտարվեստների կենտրոն, Կապան քաղաք, որը ներկայացնում է Յանե Կարաքելյանը, Հայաստանի կամեք պաշտոնական ֆեդերացիայի մասնաճյուղ, որի հիմնադիրն է, ֆեդերացիայի հիմնադիրն է Ռազմիկ Ղուլինյանը, ողջունելես պարոն Ղուլինյան։ Իսկ Կապու տանկյուն դուրս է գալի Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ Մեգդի Նաֆի։ Այո, ահա տեսնենք, թե ինչպես է նրան ուղեկցում ու ովքեր են ուղեկցում։ Կապան քաղաք, Մեգդի Նաֆի, 18 տարեկան Մեգդի Նաֆի, որը մենամարտելու է հայ մարզիկի հետ։ Ահա տեսնում ենք, նա ռինգ է մտնում, տեսնենք, թե ինչպես ում հետ կմենամարտի։ Մենամարտը տեղի է ունենալու կամեկի կանոններով, այսինքն կանգ դիրքից հարվածային մենամարտ։ Կամեկի կանոններից, պարոն Ազիզյան, դուք տեղյակ եք, խնդրեմ օրենքները բացատրեք։ Շատ բարի, կամեկ մարզաձևը ինքը հիմնականում կանգ դիրքից հարվածային ձեռքերով եւ ոտքերով ազատ հարվածային սպորտաձև է կանգ դիրքից, և մեկ ծնկի հարված իրավունք ունեն իրականացնելու ու ոչ ավել, հա, կամ մեկը, այսպես ասեմ, հա, հիմնականում ասենք ավելի ձեռքերի եւ ոտքերի ավելի շատ շարժուն, ավելի շատ տեխնիկայի հիմքն է կամ մեկը, որտեղ որ մարզիկները կարող են իրականացնել բազմաֆունկցիոնալ տարբեր կոմբինացիոն հարվածներ ձեռքերով եւ ոտքերով։ Այո, տեսնում ենք Կարմիր Անկյան ներկայացուցիչին, 16 տարեկան, հենց Յան մարտարվեստների կենտրոնն է ներկայացնում, նրան ուղեկցեց Յանե Կարաքելյանը, իսկ նրա անունը Արման Մնացականյան։ Արման Մնացականյան, Կարմիր Անկյուն ներկայացնում է Յան մարտական ակումբը։ Ահա տեսնում ենք մեկնաբանը երկու լեզվով, հայերեն եւ անգլերեն մենամարտը վարում է, ու տեսնենք, թե ով գաղթի կամեկ կանոններով այս 3 ռաունդը։ Ահա տեսնում ենք, նրանք անհանգիստ չեն, քանի որ սա մրցաշար է, եւ դրանից ելնելով ով հանգիստ մտնում է ռինգ, նա ապագա ունի դեպի մեծ ռինգեր։ Կարևորը մարտի ժամանակ հոգեբանությունն է, հա, այսպես ասեմ, պարոն Օհանյան, թե ինչ հոգեբանությամբ, ինչ տրամադրվածությամբ կմտնես դեպի ռինգ, դա շատ կարևոր ու շատ է օգնում մենամարտի ժամանակ։ Դե ինչ, տեսնենք, թե այս մենամարտում ով դուրս կգա հաղթող, քանի որ հաղթանակի համար Ղուլինյան սպորտ մենեջմենտը նախատեսել է գոտի հաղթանակի համար, իսկ թե նրանցից ով կհաղթի, ինքներդ ականատես կմնենք։ Ահա, ռաունդը սկսված է, և
աչ ցախարվածներով, ցնցողարվածներով սկսեց մեր Իրան իսլամական համայնության ներկայացուցիչը, օ՜, այ կամ եք կանոններով բռնել, հարվածել, կարելի է պարոնազ։ Ոչ, բռնված կա, բռնել, գցումներ կատարել չի կարելի, կամ եք կանոններով, այնտեղ այսինքն ինչ-որ ժամանակահատված է տված, մոտավորապես ոնց որ երկու վայրկյան, երեք վայրկյան բռնեցիր ոտքը, գցում կատարեցիր, կատարեցիր, եթե ոչ, ստոպ հրահանգ է հնչում։ Ահա, ռեֆերի նրա նկատողություն տվեց ձեր ասած երկրորդ աշխատանքներ կատարելու համար։ Ահա, ճիշտ բռնեց, թողեց, նոր հարվածեց, ճիշտ կերպով Արմանը կարողացավ կանոնները պաշտպանել եւ մենամարտը շարունակ։ Կլինչ բռնվածքից, հա, պարանոցից միայն մեկ ծնկի հարված է թույլատրվում։ Այո։ Իրանի իսլամական հանրապետության ներկայացուցիչը լավ բոքս է անում, կարելի ասած բռնսկամարտի լավ հարվածներ, ցնցող հարվածներ ունի շատ։ Եվ կարծես չի թողում անկյունից դուրս գա մեր հայ մարզիկը, բայց ինչևէ, նա դուրս եկավ, բայց լավ ցնցող հարվածների տակ է մտնում, քանի որ կարծես Յանեկ Արաքելյանի ձեռագրով մենամարտի Արմանը տայբոքսին ավելի շատ է գնում, բայց կամեկը ավելի շատ կանգ դիրքից հարվածները ուզում, իսկ եթե այո տեսնում ենք ծնկի հարվածը, շատ գեղեցիկ է կատարում Արմանը, ինչ տեսնենք, թե ինչպես են նրանք մենամարտելու, նրանք ընդամենը 16-18 տարեկաններ են եւ կարողանում են ցույց տան պրոֆեսիոնալ մենամարտ։ Ահա Արմանը բացվեց, շատ լավ հարված է, հասցրեց Արմանը, այո, ուղղակի շարունակել է պետք հարվածից հետո, կոմբինացիայից, գեղեցիկ կոմբինացիայից հետո շարունակել է պետք, որպեսզի հասնենք նպատակին։ Ահա, տեսնենք թե ինչպես են շարունակելու։ Արմանը լավ միավորներ է վաստակում, բեքֆիստ հարված փորձեց Իրանի իսլամական հանրապետության ներկայացուցիչը, թեկուզ չկարողացավ նպատակային լինել, բայց էլի տեսնում ենք թե ինչպես են նա միավորներ վաստակում, կարծես հենց առաջի ռաունդում լավ միավորներով կարում են առավել լինել։ Այո, հարվածներ, ձեռքի եւ ոտքի խաչաձև հարվածներ, որտեղ միավորներ գերանցվեց։ Այո, low kick եւ աջ ձախ հարված, Իրան իսլամական հանրապետության ներկայացուցիչը կարծես թե ձախլիկ է։ Եթե նկատեցիք, պարոն Օանյան, առաջին իսկ ռաունդից երկու մարզիկ տենել շատ ակտիվ սկսեցին։ Այո, շատ ակտիվ սկսեցին։ Հիմնականում առաջին ռաունդը լինում է մի քիչ ավելի հետախուզական, հա, այսպես ասած, մարդ, որպեսզի կարողանան հասկանալ, թե մարզիկների ինչ ընդունակություններն ու եւ ինչ են ընդունակ։ Ստոպ հարված, ստոպից հետո հարված։ Նա ներերություն է արտնում, սպորտային դաստիարակություն, ռեֆերին պարտադրեց, իսկ ահա տենում ենք ցուցումներ են տալի։ Պարոն Ազյան, միշտ նրանք իրենց մարզիկներին կպատրաստեն, մի երկու խոսք մարտի վերջի կայանալիք ձեր մրցումների մասին։ Ուրեմն մենք պատրաստվում ենք մարտի 27-ին անցկացնել մրցաշար, հա, Մուայտայի եւ Եվրոտայի կանոններով։ Ինչով է տարբերվում Մուայտայի Եվրոտայից, հիմնականում Եվրոտայում, հա, արմունկի հարվածները չի թույլատրվում, հա, կլինչ բռնված ծնկներ թույլատրվում է բացառությամբ արմունկի հարվածներ, իսկ Մուայտայը կլինչ բռնված ծնկի արմունկի հարվածներ եւ գիտենք ձերքի ոտքի բազմակողմանի հարվածներ, հա, 8 վերջույթներով հարվածներ, այսպես ասած Մուայտայում։ Այնպես որ մենք պատրաստում ենք մարտի 27-ին մեծ միջոցառում կազմակերպել մեծ մրցաշար Օլիմպավանում։ Ինչի համար շնորհակալություն ենք հայտնում եւս Օլիմպավանի տնօրինությանը, պարոն Օանյան, ձեզ նմանատիպ հնարավորություններ ընձեռնելու համար։ Աստված առաջ, իսկ ես տեղեկացնեմ, որ սկսում է երկրորդ ռաունդը։ Տեսնենք թե ինչպես կընթանա երկրորդ ռաունդը։ Այո, երկրորդ ռաունդ։ Տեսնում ենք ռեֆերի ցուցումները։ Ահա, տեսնում ենք նորից ակտիվ Իրանի իսլամական հանրապետության ներկայացուցիչը Մեդի Նաֆին ակտիվ կռիվ է անում կամեգի կանոններով ու կարողանում է միավորներ վաստակել առավել ամս։ Արմանը սենց գնալով ինձ թվում է կպարտվի, օ՜, ցնցող հարված, այո։
Եթե նկատում եք, մեր հայ մարզիկը ավելի շատ մուայտայի ոճով է փորձում մենամարտել, ինչը որ շատ է խանգարում իրան կամեկի մեջ։ Իհարկե, իհարկե, մարզիկը պետք է կարողանա ռինգում կանոնները պաշտպանի եւ մենամարտի ոչ թե ինչպես կարող է, այլ ինչպես նեղի կանոններն է։ Ահա, low kick ցնցող հարված, բայց Արմանն էլ աջցախ հարվածներով միավորն էր վաստակեց։ Բայց այդ ժամանակ կարծես թե կամեգի կանոններով առաջի իսկ ցնցող հարվածներն են գնահատում ու տեսնենք թե ինչպես կգնա երկրորդ մենամարտը։ Այո, երկուստեք մարզիկներն էլ եթե նկատում եք արդեն սպառել են ոնց որ թե իրենց բոլոր էներգիաները, քանի որ համաչափ չեն բաշխում իրենց ուժերը։ Այո, լավ անցում կատարեց, ծնկի հարված առանց բռնելու, այ դրանք լավ միավորներ են Արման։ Այ եթե կարողանաս Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը անցել է պաշտպանության, կարծես թե տեսնելով ամեն ինչ, բայց պաշտպանողական է վերցել, կարծես ուզում են մենակ նոկաուտ անել, բայց նրան չի հերիքի, եթե շատ ցնցող հարվածներ վաստողի, նրա ուժերը չի հերիքի այդ ամենը կատարելու։ Իսկ ինչ մնում է մենամ, այո, ուժեղ ցնցող հարված, նրանք երկրորդ ռաունդն է արդեն սպառվել են, քանի որ առաջի ռաունդում բոլոր էներգիան ներդրեցին առաջի ռաունդում, պետք է կարողանա 3 ռաունդի բաժանել իր հավաքած մարզումները։ Այո, ձախաչ հարված էր փորձում անել Հարմանը, բայց նա չհասավ, դիպուկ չկպավ, դրա համար միավոր չի վաստակում։ Երկուսն էլ ընկել են կարող ասած հավասարակշռությունից, բայց Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը ավելի լավ է զգում իրան, ավելի, բայց ցնցող հարվածներ է ուտում։ Այո, որ կարողանար միավոր բերել, ավելի լավ կներ։ Բեքֆիստ հարվածը նորից փորձեց, բայց երբ որ բեքֆիստ հարվածը հարվածում ես ու տեսանելի են լինում, անցնելը ավելի հեշտ է, քանի որ նա բարդ վարժություն է, բարդ հարված է և շատ ծանր հարված է բեքֆիստը։ Այո, շատ են իրենց հոգտեն մարզիկները։ Ահա, երկրորդ ռաունդը ավարտվեց, իսկ միջև նրանց ցուցումներ տան, ես մի երկու ձեզ տեղեկություն կտամ։ Վաղը 13/03/22 թվականին Օլիմպավանում տեղի կունենա MMA կամեկ կանոններով սիրողական մրցաշարեր, որտեղ մասնակցում են Հայաստանի համարյա թե գրեթե բոլոր ակումբները, այդ կանոններով մարզումներ անցկացնողները։ Ողջունում եմ եւ շատ շնորհակալություն եմ հայտնում բոլոր ակումբների հիմնադիրներին։ Իսկ երեկոյան ժամը 7-ին կսկսվի Հայաստան-Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկների պրոֆեսիոնալ մենամարտեր, որտեղ դուք կտեսնեք գրեփլինգի մենամարտ, պրոֆեսիոնալ 8 րոպե կամեկ կանոններով մենամարտ, MMA կանոններով մենամարտ, բրոնզկամարտի պրոֆ բոքս մենամարտ եւ հանձինս ձեր մուայթայ մենամարտ, որը կցուցաբերենք, կցուցադրենք էլի դեպի մեծ ռինգով։ Հրավիրում ենք ձեզ դիտելու տեսարժան, դիտարժան լավ մենամարտեր ու ասեմ նաև սամբո մարզաձևի մենամարտ կտեղի կունենա, այսինքն Օլիմպավանը ինչ մարտարվեստ ունի, այդ օրը կներկայացնենք բացի Կյոկոշին կարատեից, քանի որ Կյոկոշինը պատրաստվում է ապրիլին Եվրոպայի մրցումների, Անդրանիկ Հակոբյանը վնասվածք չստանալու պատճառով նա այս անգամ չցուցաբերեց մարզիկ, բայց հույսով եմ մյուս կազմակերպչական հարցերում նա էլ կմասնակցի։ Ողջունում եմ բոլոր մարտարվեստներին եւ դիտում ենք երրորդ ռաունդ։ Երրորդ ռաունդն է արդեն ընթանում, չէ՞ պարոն Ազյան։ Այո, երրորդ ռաունդը մեր հայ ազգի մարզիկ Արմանը մի փոքր ավելի ակտիվ սկսեց, մի քանի միավորներ վաստակեց հենց ռաունդի սկզբից, բայց պետք է կարողանալ այդ տեմպը պահել ողջ ռաունդի ընթացքում, քանի որ երրորդ, ոնց որ ասած, ավելի որոշիչ ռաունդն է, հա, այսպես ասենք։ Այո, իմ կարծիքով առաջի ռաունդը հավասար, երկրորդ ռաունդը չեմ կարող ասել, բայց ինձ թվում է երկրորդ ռաունդը մեր հայ մարզիկը պարտվել էր, չէ՞, միավորում եք։ Այսպես կարելի ասել, երրորդ ռաունդում համարյա առաջի երկու ռաունդներում միավորները կարելի հավասար ասել, հա, նակդաուն, եթե նակդաուն բաց թողեց,
նա արդեն 3 միավոր ավել է վաստակել Իրանի իսլամական հանրապետության ներկայացուցիչը։ Ահա ռեֆերին նրան կանչում է մենամարտի արդեն։ Ահա։ Տեսնենք թե ինչպես Արմանը ինչպես կկարողանա մենամարտել այս վերջի ռոպեն։ Ով հաղթեց 3-րդ ռաունդը, նա էլ մենամարտը կհաղթի, քանի որ առաջ 2 ռաունդները հավասար են։ Բայց առավելության մեջ Մեգդի Նաֆինը, որտեղ 1 նոկդաուն ունի արդեն գրանցված, իսկ դա արդեն մեծ առավելություն է, այո։ Արման, դե ինչ, գոնը 1 անգամ նոկդաուն հավասարացու հաշիվը, թե չէ պարտված կլինես։ Այո, լոու կիկ ցնցող հարված, աջ հարված, աջ ձեռքի հարված նաև ունի Մեգդի Նաֆին։ Արմանը փորձում է երկրորդ համարից աշխատել։ Ահա, ցնցող հարված, ոտքի հարված։ Ահա, ահա, տեսնենք թե ինչպես է անում։ Կարծես թե նորից Արմանը փորձում է, լավ անցում կատարես, լավ հարվածներ, բայց ինձ թվում է դա նրան չի օգնի, նորից լավ հարվածներ։ Այո, այո Արման, այո, արդեն նոր սկսել է բացվել, եք արծես։ Լավ անցում, լավ հարվածներ, ցնցող, այո, ստոպ, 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 հրահանգ եղել, ու տեսնենք թե ինչպես ում կնշանակեն հաղթող, ում կտան այս մրցաշարին հաղթող։ Դե ինչ, միշտ նրանք պատրաստվեն դուրս գան ռեֆերիի մոտ, նորից եմ կրկնում, վաղը ամսի 13-ին հրավիրում ենք ձեզ Օլիմպավան դիտելու դիտարժան մենամարտեր տարբեր մարտարվեստներում, բռնցքամարտ, բոքս, ձեր սիրած պրոֆ բոքսը լինելու է մուայտայի կանոններով, մուայտայի երաժշտության տակ, լինելու է MMA, կամեք և սամբո մարզա ձև, որտեղ դուք ինքներդ կտեսնեք, ովքեր են հաղթում գրեպլինգ մարտարվեստի մրցաշարեր և լինելու է 6 մենամարտ։ Ժամը 7-ին համեցեք Օլիմպավան, ամսի 13-ին, վաղը, կիրակի օրը։ Մուտքը անվճար է, նորից շնորհակալությունս եմ հայտնում բոլորին Օլիմպավանի տնօրենությանը, աշխատակազմին, որ այդպեսի մեծ հնարություն են տալի մարտարվեստները զարգանալու։ Իսկ ահա թե տեսնենք ինչ է կատարվում մեր Կապան քաղաքում։ Հենց պարոն Ղուլինյանն է կարծես հայտարարում, ոչ, Իրանի իսլամական հանրապետության ներկայացուցիչը հաղթող ճանաչվեց, ես համաձայն եմ պարոն Ազիզյան։ Ես նույնպես, այո, թո Արմանը ճիշտ է, Արմանը վերջում որոշակի ակտիվություն ցուցաբերեց, բայց նաև ինքը բաց թողեց ծանր հարված, նոկդաունի ենթարկվեց, դա եւս պետք է հաշվի առնել, այնպես որ արդարացի էր որոշումը։ Դե ինչ, արդարացի էր որոշումը, մենք ողջունում ենք Իրանի իսլամական հանրապետության Մեգդի Նաֆին հաղթելու համար, իսկ Արմանին ցանկանում ենք մի տխրիր եւ արջևում, ամեն ինչ դեռ արջևում է, դու նորից կարող ես մնամարտել նրա հետ վերականգնվելու համար։ Փորձի պակասն է դա, նրանց տարիքն է ասում, որ 16-17 տարեկան տղաներ են, նրանցից ավելի արագ էր Մեգդի Նաֆային, իսկ մրցանակը հանձնում է պարոն Ղուլինյանը, որը հենց կամեք պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում և Ղուլինյան սպորտ մենեջմենտի հիմնադիրը, այս մրցաշարերի գլխավոր կազմակերպիչը։ Ասեմ, որ մարտի 13-ի մրցաշարերը մենք կազմակերպում ենք Օլիմպավանը և Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպությունները։ Միշտ նրանք իրենց ֆոտոները կանեն, երկու խոսքով ամփոփենք ինչ տեղի ունեցավ առաջի ռաունդում։ Առաջի ռաունդում կարելի ասել երկուստեք մարզիկներն էլ ինչ հնարավորություններ ունեին, ինչ ուզում ունեին ցուցադրեցին, այդ իսկ պատճառով հոգնեցին, շատ հոգնեցին,
Որն էլ պատճառ դարձավ երկրորդ եւ երրորդ ռաունդին մի փոքր ավելի Այո, դանդաղ այո։ տեմպով մենամարտելու եւ հնարավորությունները լիարժեք չկարողանալ ցուցադրելու պատճառով։ Եվ դա էր նաեւ պատճառը, որ մեր հայ մարզիկը, հա, բաց թողեց ծանր ցնցող հարված, Այո։ որը բերեց նոկդաունի իրեն։ Այսինքն երկու ռաունդ հավասար մենամարտեր, երրորդ ռաունդում առավել էր ընդամենը նոկդաունով ու հաղթեց Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչ Մեգդի Նաֆի։ Այո։ Իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք եկող շաբաթ 22:50 դեպի մեծ ռինգ։